Արգելի նախագահողներ, արգելի ներկաներ, ձեզ մի քանի նախադասությամբ կծանոթացնեմ 2023 թվականի պետական բյուջեի նախագծում նախատեսված Հեռուստատեսան և ռադիոյի հանրային ֆինանսավորմանը, որը իրականացում է 1 ծրագրով 1007 տեսալուսական մեդիայի ոլորտի կանոնակարգում որը պետք է ընդգծեմ, որ վարչական բնույթի ծառայ性 ծրագիր է, ընդհանրապես երկու միջոցառումներով. 11001, տեսելասխական մեդիայի ոլորտի կանոնակարգման ծառայություններ, եւ 31001, R-ը տեխնիկական հագեցությանoverline լավում, որը փոխաշակված է, որտեւ երևի շատ քիչ ծառայություններ կան Հայաստանում, որոնց աշխատանքը բացառապես կազմված է առխապան աշխատող տեխնիկական միջոցներից եւ համակարգերից 2023 թվականի բյուջեի նախագծով հանձնաժողովին նախատեսվել է հատկացնել նախատեսվում է հատկացնել 374.132 հազար հհ դրամ որից առաջի ծրագրով 366 միլիոնն է մոտորապես եւ երկրորդով 7.355 հհ հազար հհ դրամ է 2022-ի համեմատ աճը պլանավորված է հիմնականում աշխատավարձի բարձրացման, գիտեք, բազայինի փփխության պարագայով պայմանավորված, հա? Եվ դա 25 միլիոն, 409 միլիոն դրամի կազմում այդ ավելացումը եւ հանձնաժողովի կողմից հավաքագրված եկամուտների 30% -ի գումարի ավելացման աճով, որը այս տարի նախորդ տարուհամած աճել է գրեթե 10 միլիոն դրամով։ Եվ ընդհանմամեն մեր բյուջեն ավելանում է 35 221 000 հհ դրամով։ Ա, Սա եյ, շատ է շատ կարճ է, որտեղ մի ծրագիր ենք իրականացնում, ունենք նույնիսկ առաջարկել են ֆինանսների նախարարին ոնց որթե նամակը արդեն ուղարկել ենք որ կարնոակարգում չդա ավելի շատ կարխավորում է որը համраգրված է եւ Հայաստանի Հանրապետության համալական մեջ եւ տեսա լուսօգական մեդիա օրենքի մասին մանրбаնան բայց միգուցե ավելի ճիշտ է բնութագրում մեր աշխատանքների էությունը մի քանի բառ նաեւ ասեմ աղվերս ոգում ծանոթացնեմ իմ գործնեության հետ եւ մի քանի հարց բարձրացնեմ որոնք որոնք կարևոր են հետագա մեր աշխատանքները գնահատելու գործում։ Տեսեք, այստեղ ցուցանիշներ են դրված, որով փորձում են եւ հանրությունը, եւ ֆինանսների նախարարությունը եւ ազգային ժողովը գնահատել մեր աշխատանքները։ Տեսեք, մենք ինչ խնդիր ունենք։ Մենք գիտնում ենք, որ գրեթե անհանարին է պլանավորել անկախ իրազեկողների գործնեության հետ կապված միջոցառումները։ Որովհետեւ հակառակ գործադիր իշխանության այդ հերարձակողները նրանք են մեր ենթակայության տակ չենք, մենք չենք իրենց շներ, իչեցներ, կարող իրենց պլանային ցուցանիշներ իջեցնել, որpիսի հետո կարողանալ գնահատալ հա՝ ստացված արդյունքները եւ սա շատ կարեւոր է։ Տեսեք, ես միայն մի օրինակ վերեմ 2022 թվականին նոեմբերի 1-ի դրությամբ այս տարի այսինքն Հարուցված վարչական վարույթների թիվը 43 է եղել, եւ միջի վտարվա վերջ շատ քիչ ժամանակ է մնացել, ակնկալվում է մոտ 43, հա, վարչական վարույթ, իսկ նախորդ տարի եղել է 85 վարույթ, այսինքն գրեթե քիսով կրճատվել է, իսկ 2011 թվականից միջի 2018 թվականը, այսինքն 7 տարվա ընթացքում ընդհանուր 15 այհիմա մենք ինչպես մեկ նոր բան ենք այս թվերը, որը մեզ այն ժամանակ պահանջում են գնահատականները, որ հերըներ է սկսել ավելի լավ աշխատել անցյալ տարի, այս տարի սկսել է ավելի աշխատել, թե հերոստանգերություններն են սկսել ավելի քիչ, հա, իրավախախտումներ կատարել, սա ամի խնդիրն է, որը հա հստակ մեթոդաբանությունը պահանջում երևի, որին մենք այս 2-3 տարի չենք կարող ցավոք գալ։ Այլ թվեր նաև բերեմ, որից հետո կեզրակացնեմ, ինչի՞ ենք սրանք վերում տեսեք այս տարվա համար մենք նախատեսել ենք մեր բյուջետային հայտում նախորդ տարվա որ մենք կնոն, կունենանք զրո քանակի մրցույթներ ինչու որտե մրցույթները ա, իրականացում են հստակ ըստ օրենքի ժամանակացում 7 տարին մեկ եւ այս տարի որևէ մրցույթ մենք չպետք է ունենանք բայց ա, ձեզ բոլին հայտնի դատարանի որոշումներով հա առաջինը եւ որոշ հերոստա եւ ռադիոընկերությունների լիցենզիան հետ հանձնելու պարագայը մենք այստեղ ունեցանք 12 մրցույթ։ Յուրախանջուր մրցույթ մեծայնս բանջում է։ Բավականին շատ վարչական, ֆինանսական, մարդկային, տեխնիկական ռեսուրսներ, եւ այս ամենի չենք կարող նախորոք կանխատեսել, նաեւ հա մի քանի ռադիոյի համար բարձր տեխնոլոգիական արտunăբերության նախարությունը а մենք ցուցակներ տվել նախկինում այդ հաճախականությունների չկային այսօր հայտնվել էին եւ մենք նույն, նույնպես հայտարեցինք մրցույթներ կամ ցանցային օպերատորի գործնական լիցենզիաների տրամադրման համար մենք նախատեսել ենք ընդամենը 7 հա լիցենզավորում և, ինչու 7 նույնիսկ բարձր ենք մեր կարծիքով գրել որտեղ բավականին հագեցած հա դաշտ է մրցակցությունը շատ ճոշտ է եւ մենք չենք սպասում որ նույնիսկ 7 նոր հաղացող կայտնիացುಕայում, բայց արյո՞ք էስ ոչ այսօր արդեն 10-ը լիցենզիա ենք դրամ բարել ցանցային օպերատորներին։ Հերգնակազմը 4-ից 9-ը, հա, տեսելասողական ծրագրերի դիստրիբյուտորների մատուցողների հաստատում, ծրագրերի տիպը 55% 79-ը։ Իսկ դա պարզապես թույլտվություն չի, ցանկացած դիստրիբյուտորական տեսելասողական ծրագիր, որը տալիս են մեզ հաստատմանը, դա մեխանիոր տեվում է դրա մշտադիտարկումը մենք հաշվում ենք ովքեր են դրա հիմնադերները որ երկրի ցա դա գալիս հայաստան ունի գովազդային մեջ ամնիչումներ թե ոչ եւալին եւալի եւան այսքան այս բոլորը բավականին մեզանից ջանք է խլում եւ շատ ժամանակ չի արտացոլում այն ինչ պլանավորված էր դա չարտացոլում նաեւ բյուջեի ճկունությունը որովհետեւ Ա, մենք ինչքամ տեղյակ ենք որոշ անկախ պետական մարմիններ ունեն 2%ի չափով ընդհանուր բյուջեից բաուստային ֆոնդ մենք դի խնդրենք նա ֆինանսների նախարարությունը թե օմիցա դա գահված մեզել դա թվի լատրեն որը պիսի մենք կարանք կարողանանք այսպիսի հա ոչ սпасելի վիճակներում հա մեր համար անսպասելի Դա իրենց լինում, որ մենք արտահերտ ընդդրություններ ենք ունենում, լիցենզավորման պայմաններ են ունենում կամ էքստրեմալ այլ վիճակներ կապված երկրում ստեղծված իրադրության հետ, որը պահանջում է մեզանից բավականին մեծ, հա, ջանքեր, ֆինանսական եւ վարչական ռեսուրսներ, բայց քանի որ մենք գործադիրի շանության մաս չենք, մեշա դժվար է հասնել կառավարություն եւ եւ համապատասխան գումարներ քտրել, եւ մենք ըստ որտե՞ղ առաջարկում ենք ավելի ավելի տրամաբանված եւ ավելի արժանավետ մոդել։ Այն գումարները, որ մենք հավակագրում ենք 30%ի չափով, դա մեր գումարներն ա, մեր հավակագրվածը, ոչ թե տալ ֆինանսների նախարարությունները եւ նրանք հատկացնեն ինչ որ տողերի համար, դա լինի մեր պաուստային ֆոնդը, ինչը մեծ գումար չի մյուս տարի այս տարի համար ընդամենը 9.2 միլիոն է, համարյա 10 միլիոն, եւ մենք կարողանանք ցածսել ըստ հայացողության եւ վերջում հաշվետվություն տալ եւ ազգային ժողովին եւ եւ ֆինանսների նախարարությանը։ Այդ խնդիրնա, որը մեր մեր մոտ ամեն տարի առաջանում է եւ բավականին բարդ խնդիրների առաջ կանգնացնում գումարները էֆեկտիվ ցածսելու գործում։ Մնացածը, մնացածը կարծում եմ մեր գործնական մասին գիտեք, հա, մեկ ծրագիր է, դա մշտադիտարկումն է։ Եթե եթե հարցեր ունեք, ես սիրով կպատասխանեմ այս հարցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, պարոն Հակոբյան։ Հարցեր չկան։ Շնորհակալ ենք ձեզ նույնպես։ Հարային հերցակողի խորտի բյուջեն կլինի հաջորդը։ Հերցակողի հարային հերցակողի խորտի նախագահը